Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, թուրք-ադրբեջանական ագրեսիայի հետևանքով եւ նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարությամբ զինադատարի հաստատումից հետո այլ հումանիտար խնդիրներից մեկտեղ անհետաձգելի հարցերից է դարձել Արցախի ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական պատմամշակութային եւ կրոնական ժառանգության պատշաճ եւ երաշխավորված պահպանումը, վանդալիզմի դեպքերի կանխումը եւ մշտադիտարկման ապահովումը։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի տարածքներում գտնվող հազարավոր պատմամշակութային եւ կրոնական հուշարձաններ հայտնվել են ոչնչացնման վտանգի տակ։ Այս հուշարձանները, որոնք տարածաշրջանում հայ ժողովրդի դարավոր պատմության իրեղեն ապացույցն են, մեծ արժեք են ներկայացնում ոչ միայն հայկական, այլև համաշխարհային մշակութային ժառանգության տեսանկյունից։ Արցախի հայկական մշակութային ժառանգության ոչնչացման վտանգն իրական է, հաշվի առնելով Ադրբեջանի կողմից դրանց դիտավորյալ վնասման բազմաթիվ նախադեպերը, տասնամյակներ շարունակ իրականացված հայ-ազգային քաղաքականությունն ու հայկական մշակութային ժառանգության համակարգված ավերումը։ Դրա մասին է վկայում նաև Նախիջևանի հայկական մշակութային 100 ժառանգության շուրջ 28,000 հուշարձանների ծրագրված ոչնչացումը։ Թուրք-ադրբեջանական ագրեսիայի առաջին իսկ օրերից մեր կողմից ձեռնարկվել են անհրաժեշտ քայլեր՝ սևեռելու միջազգային հանրության ուշադրությունը կատարվող հանցագործությունների վրա, դատապարտելու և կանխելու հուշարձանների դիտավորյալ վնասելու դեպքերը։ Մենք ակտիվ համագործակցում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ, ինչպես նաև մշտական կապի մեջ ենք մշակութային արժեքների պաշտպանության հարցերը զբաղվող միջազգային այլ կառույցների և կազմակերպությունների հետ։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության հարցի վերաբերյալ ես ինքս քանիցս բարձրացել եմ իմ գործընկերների, այդ թվում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի հետ ունեցած հեռախոսությունների ընթացքում։ Արդյունքում Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության խնդիրը Ղարաբաղյան հակամարտության ներկա համատեքստում ձեռք է բերել հնչեղություն, և այս հանգամանքն իր արտացոլումն է գտել ինչպես ՅԱԿ Մինսկի խմբի համանախագահության, այնպես էլ համանախագահ երկրների և ընդհանրապես միջազգային հանրության վերջին շրջանի հայտարարություններում։ Հարգելի գործընկերներ, մենք կարևորում ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի դերն Արցախի մշակութային ժառանգության պահպանման գործում և շարունակում ենք գործնական քայլեր ձեռնարկել ապահովելու ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներգրավումը հայկական մշակութային ժառանգության պաշտպանության գործում։ Իրականացված աշխատանքների արդյունքում 2020 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրի Ազուլեն հանդես է եկել հայտարարությամբ, պատրաստակամություն հայտնելով ցուցաբերել տեխնիկական աջակցություն և առաքելություն ուղարկել Արցախ տարածաշրջանի պատմամշակութային և կրոնական ժառանգությանը տեղում ծանոթանալու և դրանց արդյունավետ պաշտպանության ուղղությամբ իրականացվելիք անհրաժեշտ քայլերը նախանշելու նպատակով։ 20 թվականի նոյեմբերի 25-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ի քարտուղարությունը կողմերին է փոխանցել սույն առաքելության ծրագրի նախագիծը, որին ի պատասխան հայկական կողմ օպերատիվ և կառուցողական կերպով ներկայացրել է իր նկատառումները, առաջարկելով համալրել վտանգված հուշարձանների ցանկը, որոնք նախատեսվում է այցելել առաքելության ընթացքում։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից առաքելության իրականացման հարցը քննարկվել և հավանությանը արժանացել զինված հակամարտությունների դեպքում մշակութային արժեքների պաշտպանության մասին 1954 թվականի ՀԱԳ-ի կոնվենցիայի երկրորդ արձանագրության միջկառավարական կոմիտեի դեկտեմբերին կայացած նիստի ընթացքում, ընդունելով հակամարտության հայտարարություն Լեռնային Ղարաբաղում և հարակից տարածքներում մշակութային արժեքների պաշտպանության ապահովման և անկախ տեխնիկական առաքելության իրականացման անհրաժեշտության վերաբերյալ։ Հարկ է նաև ընդգծել, որ վերոնշյալ նիստի ընթացքում Հայաստանի նախաձեռնությամբ ընդունվել է որոշում արտակարգ իրավիճակներում մշակութային ժառանգության մշտադիտարկման և վերահսկման լրացուցիչ մեխանիզմների ներդրման վերաբերյալ։ Հաշվի առնելով, որ ադրբեջանական կողմը երկար ժամանակ չէր արձագանքում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ներկայացված առաջարկին, 20 թվականի դեկտեմբերի 21-ին կազմակերպության ներկայացուցիչը հայտարարություն է տարածել, կոչ անելով Ադրբեջանին համաձայնել առաքելության իրականացմանը։ Հավելենք նաև, որ մի շարք երկրներ, այդ թվում Ռուսաստանն ու Ֆրանսիան, իրենց գործնական աջակցությունն են բերում խնդրի կարգավորմանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի արդյունավետ ներգրավման ուղղությամբ։
Ադրբեջանը այժմ շարունակում է խոչընդոտել առաքելության իրականացմանը, մասնավորապես փորձելով խեղաթյուրել վերջինիս բնույթը և նպատակը։ Հայկական կողմը հենց սկզբից կառուցողականորեն համագործակցել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի քարտուղարության հետ առաքելության իրականացման շուրջ տարվող աշխատանքներում և այժմ էլ ակտիվ ջանքեր է գործադրում առաքելությունը կազմակերպության գլխավոր տնօրենի կողմից ի սկզբանե հայտարարված և 1954 թվականի ՀԱԳ-ի կոնվենցիայի 3-րդ արտոնագրության միջկառավարական կոմիտեի հայտարարության վերահաստատված ձևաչափով անցկացնելու ուղղությամբ։ Հարգելի ներկաներ, այսօր ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության հազարավոր հուշարձաններին սպառնում է ոչ միայն ֆիզիկական ոչնչացման և սրբապղծման վտանգը, այլև քրիստոնեական հուշարձանները ոչ հայկական ներկայացնելու միջոցով դրանց ինքնության աղավաղման ուղղված ադրբեջանական հետևողական քաղաքականությունը։ Միաժամանակ հարկ է ընդգծել ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում գտնվող թվով 10 թանգարանների հավաքածուների անվտանգության և պաշտպանության խնդիրը։ Դեռևս պատերազմի օրերին Ադրբեջանի զինված ուժերի կողմից քաղաքացիական բնակավայրերի պարբերական ռմբակոծումը գրեթե անհնար էր դարձրել թանգարանային հավաքածուների պաշտպանությունը։ Ցավոք, հրադադարի հայտարարության ստորագրումից ի վեր հնարավոր չի եղել ապահովել մուտքն այդ թանգարաններ կամ որևէ տեղեկություն ստանալ թանգարանային հավաքածուների ճակատագրի վերաբերյալ, քանի որ Ադրբեջանը հրաժարվում է համագործակցել նաև այս հարցում։ Արցախի պատմամշակութային ժառանգությանը սպառնացող այս վտանգներին պաշտպանական կերպով հակազդելու և իրականացվելի քայլերը կոորդինացնելու նպատակով ԱԳՆ նախարարի տեղակալի գլխավորությամբ կազմավորվել է աշխատանքային խումբ մշակութային ժառանգության պահպանման գործում ներգրաված գերատեսչությունների, հիմնադրամների և կառույցների մասնակցությամբ։ Այս խումբն արդեն մի քանի քննարկումներ անցկացրել, որոնց արդյունքում մշակվել է կարճաժամկետ և երկարաժամկետ գործողությունների ծրագրի նախագիծը։